Հա, որ ինքը միլիոն ու կես է ստանում, ինքը բանը Լոմոնոսովն է ավարտել, հա, կիսա անգրագետ կրթությունով վարչապետն ստեց։ Երեկ կառավարության նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարել է, որ մարդը, եթե աշխատում է 75,000 դրամ կամ աշխատանք չունի, նշանակում է նորմալ կրթություն չի ստացել։ Վարչապետի հայտարարության շուրջ Արմեն Լատվականը քաղաքացին շրջանում հարցում է իրականացրել, պարզելու համար, թե ինչ կարծիք ունեն նրանք Նիկոլ Փաշինյանի հայտարարության մասին։ Կրթությունը ինչ կապ ունի։ Կապ ունի։ Դե վարչապետ չգիտեմ ես։ Առանց կոմենտարիաների։ Կարալինի։ Բայց աշխատավարձը հիմա ո՞ւմ աշխատավարձ, շատ-շատերի աշխատավարձ այդ սահմանում է։ Իմ կարծիքով կրթությունը հարաբերական է, եթե դու ունես, այսպես ասած, սքիլներ, որ աշխատանքի շուկային համապատասխանեն, այդ դեպքում քո աշխատանքը ավելի շատ է, չէ՞, արժեքը քո աշխատանքի դիմաց։ Այսինքն իմ կարծիքով դա հարաբերական է, բայց նույնպես չեմ կիսում իր կարծիքը։ Ճիշտ է ասում, եթե լավ սովորեին նորմալ դպրոցում, Աշոտյանի նմանը 20 տարի, 30 տարի չքանդեր կրթական համակարգը, զրոյացնեն ընդհանրապես, եւ 20-30 տարի խոտաներ ամբողջ ծերունդը, այսօրվա օրով տենց վատ չեն ապրի։ Հիմիկվա երիտասարդները, խնդրում եմ փոխանցեք Աշոտյանին, որ ամբողջը իր քանդած կրթական համակարգն է, որ այսօրը մեր երիտասարդությունը այդքան անմակարդակ է, ռուսերեն խոսալ չգիտի, տարական ռուսերեն խոսալ։ Нет, конечно. За 75,000 можно жить в Ереване, особенно зимой? Нет, я не согласна. Минимально должны $300 получать. А если есть дети, тем более. Ես չեմ կարծում, որ դա իշխանության պատճառով է այդպես, ամեն ժամանակներում է շատ եղել է, որ դու ստանում ես կրթություն, բայց չի համապատասխան, նույն ես մանկավարժ եմ եղել, ժամանակին չեմ ստացել այն աշխատավարձը, որը պետք է ասենք ստանալ մանկավարժը, չէ՞։ Բայց հիմա կան ստեղծվում են պայմաններ, որ եթե դու լավ մանկավարժ ես կամ քո բնակավարի մեջ շատ ավելի լավ հասել ես ինչ-որ բան վարձունքների, ուրեմն բնականաբար դու ավելի լավ ես վարձատրվում, որտեղ այսօրվա շուկան միայն Հայաստանում չէ, ընդհանրապես աշխարհում շուկան այնպիսին է, որ եթե դու համապատասխանում ես ժամանակի պահանջներին, դու ավելի շատ ես բարձրացվում։ Չէ, դե այնտեղ դա հարաբերական է, սա պետք է նայել կոնկրետ։ Ես չեմ ընդհանուր բաներ չեմ ասի։ Օրինակ ես հիմա զուտ նրա համար, որ վարձերը շատ թանկ է, համալսարան չեմ տալիս։ Վարձերը ահավոր թանկ են։ Ես դրանից ահավոր տիպի բողոքում եմ, ու ասում են, այս տարի շատ քիչ են դիմորդները։ Զուտ վարձերի համար, իմ շրջապատում շատ աղջիկներ կան, որ համալսարան չեն տալիս զուտ վարձերի համար։ Եկ չխոսամ էլի ուղղակի, ոչ բան չասամ։ Հարաբերական է, որովհետև այսօր շատ բարձրագույն կրթության մարդիկ կան, որոնք 75,000 չեն էլ ստանում։ Համաձայն չեմ։ Իհարկե չունի, որովհետև պետք է, եթե ինքը մասնագետ է ու գնահատված չի, դա նշանակություն չունի իր աշխատավարձը, եւ ուրիշ բան, որ պետք է գնահատեն եւ հասկանան, որը մասնագետ է, որը մասնագետ չի, որ կրթություն ստանան արդեն հաջորդ բաները, ակալենյաները, թե չէ իրանց աշխատավարձը ինչ կապ ունի։ Ցավոք սրտի բոլոր խոստումները անտեղի խոստումներ էին, որոնց հավատաց ցավոք սրտի միամիտ ժողովուրդը, միամիտ հայ ժողովուրդը։ Բոլորս ունենք բարձրագույն, չի հասնում 100-ն էլ չի հասնում, ամբողջ Երևանը ունի բարձրագույն։ Դրա համար են, հա, ուզում համալսարանները վերացնեն, տանեն աշտարակ, տանեն, չգիտեմ, երևի Ադրբեջանը սա գրկեն։ Երբ էլ Գարնան ելույթի մեջ ժպտալով ուրախ հայտարարեց, որ ուսուցիչները կընտրում են գնան պարեկ աշխատեն բարձրագույնը, դրա համար է համարում, որ ոչ ոք չունի, հա, բարձրագույն։ Անցած նիստին նորից խոսում էր աշխատավարձների բարձրացմանը, նորից անդրադարձա ոստիկանության աշխատավարձների բարձրացմանը։ Լիդիա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուլ լրատվական։